Օրը շարունակ քննարկվեց գործարար Սամվել Ալեքսանյանի դստեր Լուսինի Ալեքսանյանի հարսանյաց հանդեսը։ Փեսացուն Մովսես Խորենացու անվան համալսարանի ռեկտոր ֆիզմատ գիտությունների թեկնածու դոցենտ Արթուր Աղաբաբյանի որդին էր։ Գործարարի ընտանիքը պատրաստել էր գերշքեղ երեկո Դվին հոլում։ Բոլորը գիտեն, որ ընտանիքը մոտ է երկչուհի Սոնա Ռուբենյանի հետ։ Սոնայի քույրը Ալեքսանյանի քրոջ հարսն է, ով պատրաստվում է երրորդ անգամ երեխա ունենալ։ Սակայն Սոնան ներկա չէր հարսանիքին, ինչպես բոլորն էին սպասում, նա պետք է գարիկի հետ գար և ելույթ ունենար, ինչպես Ալեքսանյանենց բոլոր առիթներին։ Սակայն այս անգամ Սոնան ներկա չէր, ավելին շատերն էին հրապարակում Լուսինեի նկարն ու գրում շնորհավորանքներ, սակայն Սոնան նույնիսկ չշնորհավորեց Լուսինե Ալեքսանյանին։ Թե ինչ սև կատու է անցել դրանց միջև դեռ հայտնի չէ, բայց փաստը այն է, որ ինչ-որ բան այն չէ։ Հավելենք, որ երեկոյին ներկային և ներկա և նախկին իշխանական դեմքերը ներկային շոու բիզնեսի մի շարք ներկայացուցիչներ, ինչպես Հայաստանից, այդպես էլ արտերկրից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։